հունիսի 22-ն է, այս պահին արդեն քննչական վարչությունը, Արագածոտնի մարզային քննչական վարչությունը եւ Թալինի քննչական բաժինը ավարտել են գործողությունները։ Հիմա մահացածի մարմինը փրկարարներն ու պարեկները պատգարակով մոտեցնում են դիատարին, որպեսզի այն տեղափոխվի դիահերձարան։ Իմ տեղեկություններով արդեն Արագածոտնի մարզային քննչական վարչության քննիչներն ու Թալինի քննիչները պարզել են, որ վիրավորներից մի քանիսին տեղափոխել են նաև Արմավիր բժշկական կենտրոն, բավականին օպերատիվ են գործել շտապ օգնության բժիշկները Աշտարակի, Թալինի, Արմավիրինը նույնպես, քանի որ Արմավիրում էլ 1-2 հոգու անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելուց հետո տեղափոխել են Երևանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Այս պահին դեպքի վայրում աշխատում են դարձյալ քննիչները, ինչից հետո պետք է դեպքի վայր բերվի քարշակը, որպեսզի քննիչի հանձնարարականով, հա, տեսնում եք, ավտոմեքենաները տեղափոխվեն ոստիկանության Թալինի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Մահացածն ու վիրավորները բոլորը, այն որ ասում է, հանապազօրյա հացը վաստակող, արդար քրտինքով ապրող բնակիչներ են եղել, գնում են դաշտում իրենց հերթական աշխատանքը կատարելու։